Փաշինյանը տնկի եկավ նահատակների հիշատակի առաջ ԽՓ համագումարի ժամանակ։ Ինչ էր ուզում ասել իր քայլով։ Երևի մեղքի սփոփանք էլի։ Ուրիշ ինչ կարելի է մտածել դրա վրա։ Միանշանակ մեղքի սփոփանք։ Մի քվե հավաքի։ Ժողովուրդը դեպի երեք Որ ճիշտ բան լինի։ Իր սխալի համար ծունկի եկավ երևի շատ եմ անում։ Մեղ չենք կարող, դա միայն Աստծուն է հայտնի, մեկ էլ իրան։ Ինչ է ուզում ասի։ Չեմ կարող ասել։ Պատկերացում չունեմ։ Դե ասում էր զիջող եղեք, ինչ սխալներ ունեցել եմ։ Երբևէ սխալներ չի ունեցել, ունեցել է։ Սա ինչ պատերազմ էր, 4000 զոհ, մեկն էլ մեզնից։ Ամեն մեկի մտքում շատ բան կարող է լինել, բայց դե չեմ կարող ասել։ Հիմա դա պետք է իրան հարցնի։ Խոնարհվում է նահատակների։ Ինքը կեղծավորություն է անում։